Բարի տոնական ամառային ջերմ և լուսավոր առավոտ բոլոր մեզ նոր միացած հեռուստադիտողներին, եթե նոր եք մեզ միացել, ապա ասեմ հիշեցնեմ, որ մեր տաղավարում մենք այսօր բացառապես հյուրընկալել և հյուրընկալելու ենք երեխաներին, բացահայտելու ենք իրենց և տեսնելու ենք, թե ինչով են զբաղվում փոքրիկները այս օրերին և ոչ միայն։ Մի անգամից սկզբում բլոգինգ, հետո շախմատ, այ հիմա էլ եկել ենք երաժշտությանը։ Մեր տաղավարում է 7-ամյա Անի Մելիքյանը, ով սովորում է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի դաշնամուրի բաժնում։ Մասնակցել է Անին մի շարք միջազգային մրցույթների և պատվով է ներկայացրել Հայաստանը տարբեր երկրներում, այս պահին փոքրիկը մեր տաղավարում է։ Ողջույն Անի։ Ողջույն։ Շնորհավորում եմ հունիսի 1-ի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Եվ միանգամից ուզում եմ հարցնել, սովորաբար հունիսի 1-ը ինչպես է սկսվում, առաջին անգամն է, որ տաղավարում է սկսվել։ Ոչ։ Էլի է եղել, որ դու հյուր գնաս։ Ոչ։ Ուրեմն առաջին անգամն է, շատ լավ։ Ինչպես եք միշտ նշում ընտանիքով երեխաների պաշտպանության օրը։ Մենք ընտանիքով ենք շնորհավորում, մենք իրար մաղթում ենք եւ ես դաս չեմ անում այդ օրին։ Այդ օրը տոնական է, որովհետև եւ ամռան մեկնարկն է, չէ՞ դրվում։ Սիրելի տարվա եղանակ ունես, թե հենց ամառն է։ Ամառն է։ Ինչու՞։ Որտեվ շոկա եւ ամառն էլ իմ ծնունդն է։ Օ, հրաշալի, երբ է քո ծնունդը։ Օգոստոսի 11-ին։ Ամռան վերջ բավականին կարելի է ասել համեմատած այսօրվա հետ։ Հունիսի 1-ը երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ Դու գիտես, թե ինչ է իրավունքը։ Որ երեխաները իրար տոն ունենան եւ երեխաները որ իրենք օրերն ունենան, որ հանգստանան եւ Ահա, իսկ ինչ ես կարծում, ինչու պետք է երեխաների իրավունքները պաշտպանված լինեն։ Որտեվ երեխաները պետք է որ կարողանան օրինակ հաճախել երաժշտական դպրոց, դա եւս իրավունք է, չէ՞։ Հանգստանալ, որը եւս իրավունք է, սովորել։ Եվ դրանք պաշտպանվում են հենց հունիսի 1-ին։ Իրենց պաշտպանությունը նշվում է հունիսի 1-ին։ Արի խոսենք քո երաժշտական ուղուց, որ տարիքից սկսած որոշեցիր, որ հենց երաժշտությունն է քոնը։ Փոքրից մեր տանը երաժշտությունը միշտ եղել, մենք ամբողջ ընտանիքով լսել ենք Կոմիտաս, Բախ, Պապաջանյան ու շատ կարծեր ենք մենք լսել երաժշտությունը։ Ես փոքրուց լսել եմ եւ շատ եմ սիրել երաժշտություն, սկսել եմ փոքրուց նվագել եւ շատ եմ սիրել հավանել դաշնամուր նվագել։ Տանը դաշնամուր ունեիք, թե հենց սկսեցիր նվագել նոր ձեռք բերեցիք։ Մենք ունեինք։ Իսկ տանը երաժիշտներ կան։ Այո, հայրիկը շատ երգեր է ստեղծագործել։ Ինքն էլ է դաշնակահար։ Տենց Երաժշտությամբ ես զբաղվում։ Հետաքրքիր է, ես արդեն իմ խոսքում ներկայացրի, որ տարբեր մրցույթների ես մասնակցել միջազգային եւ Հայաստանը պատվով ես ներկայացրել։ Ինչ մրցույթների մասին է խոսքը, մի փոքր պատմենք մեր հեռուստադիտողին։ Ես նվագել եմ Հայաստանում, նվագել եմ Իտալիայում, ես նվագել եմ Անգլիայում, Ֆրանսիայում, Շատ եվրոպական երկրներում ես հասցրել լինել 7 տարեկանում եւ դրանից առաջ։ Ինչ հաջողություններ ես կարողացել գրանցել այդ մրցույթներում։ Հայաստանում ընդամենը մի անգամ 4 տեղ, իսկ բոլորն էլ առաջին տեղ եմ մրցանակ հասցրել բերել։ Շատ լավ, որտեղ ես հիմա սովորում։ Չայկովսկու անվան միջնակարգ երաժշտական մասնագիտացված դպրոցում։ Որտեղ ես քեզ պատկերացնում արդեն մեծ տարիքում։ Էլի մտածում ես, որ երաժշտության ուղին կլինի քոնը, արդեն պրոֆեսիոնալ դաշնակահար կլինես։ Ես ուզում եմ բժիշկ դառնալ եւ երաժիշտ։ Օ, բավական տարբեր բաներ են դրանք, բայց գիտես, եւ երկուսի պատասխանատվությունն էլ ու աշխատանքը բավական մեծ է։ Հասցնելու ես։ Չգիտեմ։ Ուրեմն սպասենք։
Իսկ որոշել ես ինչ ուղղվածության բժիշկ կուզես դառնալ։ Դա դեռ չես որոշել, շատ լավ։ Մի փոքր խոսենք դասերից, քո ինչպես ես հասցնում դպրոց հաճախել, դասեր անել, երաժշտությունը կարգավորել, քո գրաֆիկում տեղավորել։ Ես շատ դասեր ունեմ։ Ես սիրում եմ իմ դասերը, սովորեմ, հաճույքով եմ անում եւ ես ուրախ եմ, որ սովորում եմ ու լավ դպրոցում եմ սովորում։ Շատ լավ, սիրելի առարկա ունես։ Ամենասիրելի առարկան մաթեմատիկան է։ Ես մաթեմատիկայից շատ լավ եմ։ Հետաքրքիր ուղղություններ են, այսինքն մի կողմում մաթեմատիկան է, որը շատ է սիրում եւ լավ է սովորում, հետո բժշկություն, հետո երաժշտություն։ Շատ խառն են, բայց բոլորը հետաքրքիր են։ Իսկ ինչպես ես հասցնում դպրոցի դասերը համատեղել երաժշտական դասերի հետ։ Լավ հասցնում եմ հանգիստ եւ կարողանում եմ ամեն ինչ հասցնել իր տեղում։ Այլ հետաքրքրություններ ունես բացի երաժշտությունից։ Այո, ես հետաքրքրված եմ բժշկության։ Ահա, իսկ ինչ ես սիրում անել ազատ ժամանակ։ Ազատ ժամանակ սիրում եմ երգել, պարել, սիրում եմ խաղալ, նայել։ Որն է քո սիրելի խաղը, բակային խաղեր ես խաղում։ Չէ, ես բակ դուրս չեմ գալիս, բայց ես տանը շատ խաղեր եմ խաղում։ Ահա, ընկերներ բայց ունես։ Ուղղակի բակ դուրս չես գալիս։ Այո։ Բայց որ օրերը տաքացան, ինձ թվում է արդեն դուրս կգաս։ Չէ՞ որ ամառ է, արձակուրդ է դպրոցում։ Կամ հայրիկին կամ մայրիկի հետ եմ դուրս գալիս։ Շատ լավ։ Իսկ դաշնամուր նվագելիս հաճախ է լինում, որ գալիս են ձեր դուռը թակում են, ասում են դե հերիք է, էլի ձեր աղջիկը ամեն օր անընդհատ դաշնամուր է նվագում։ Ոչ։ Չէ, հասկանում են ձեզ ձեր հարևանները։ Այո։ Շատ լավ է։ Կա ինչ-որ երազանք, որի մասին կուզես խոսել եւ շատ ես ուզում որ դա կատարվի։ Երազանքը այն է, որ բոլոր երեխաները միշտ առողջ լինեն, մեր երկիրը խաղաղ լինի եւ միշտ մենք բոլորս առողջ լինենք եւ լավ լինենք։ Իսկ քո երաժշտական կարիերայի մասով քեզ գուցե ինչ-որ երազանք կա, որ ուզում ես որ շուտ իրականություն դառնա։ Այո, եւ ես ուզում եմ, որ իմ երազանքը այն է, որ ես մեծանամ եւ դառնամ շատ հայտնի երաժիշտ եւ շատ մեծ բեմերում եւ բեմերով նվագեմ, շատ լավ ստեղծագործություններ եւ լավ նվագեմ։ Շատ լավ։ Նաև ուզում եմ իմանալ, թե ինչպես է ստացվել, որ կարողացել ես մինչև այս մրցույթների մասնակցել։ Առաջարկներ ես ստացել, ընտանիքն է որոշել քո, որ կարող ես այդ մրցույթներին մասնակցել։ Ես առաջարկներ եմ ստացել մրցույթներին եւ նվագել եմ։ Գիտեմ, որ հուլիսի 17-ին Վիեննայի Սալցբուրգ քաղաքում հրավիրված ես դաշնակահարների միջազգային մրցույթին եւ որպես դաշնակահարուհի ներկայանալու ես ու նվագելու ես։ Ինչ զգացողություն է քեզ մոտ հերթական անգամ եվրոպական քաղաքում գտնվելը։ Ես շատ ուրախ եմ, որտեվ ես իմանում եմ, որ այդ քաղաքում Մոնցարտն է ծնվել եւ ես շատ ուրախ եմ եւ բախտավոր, որ գնալու եմ տեսնեմ իր երկիրը։ Իսկ արդեն մտածել ես, թե որ գործով ես հանդես գալու Վիեննայում։ Այո, սեպտեմբեր կռոլը։ Շատ լավ, սկսել ես պարապելը արդեն։ Այո։ Սովորաբար Ես երկար եմ իմանում, արդեն գիտեմ ես այս գործը։ Հա, երկար ժամանակ է նվագում ես։ Սովորաբար մրցույթներից առաջ որքան ժամանակ է պետք լինում, որ պարապես այն գործի վրա, որով ներկայանալու ես։ Եթե որ գործը, որ ես իմանում եմ, շատ երկար չի տևում, ուղղակի քանի տեղի մաս պարապում եմ, իսկ որ երբ որ նոր գործ է լինում, ինձ մի քիչ դժվար է լինում, դեռ պետք է լավ սովորեմ, որ լավ նվագեմ։ Օրվա մեջ քանի ժամ ես հատկացնում երաժշտությանը, պարապելուն, ուսումնասիրելուն։ Կես ժամ, 20 րոպե, տենց Ընդմիջումներով կես ժամ 20 րոպե նվագում ես, ուսումնասիրում ես։
Շատ լավ է, հրաշալի է։ Ուրախ եմ, որ իմ հյուրն ես Անի, որ մեր տաղավարում ես եւ կուզեմ որպես ամփոփում մեր զրույցի քո մաղթանքը հղես աշխարհի բոլոր երեխաներին հունիսի 1-ի կապակցությամբ։ Իմ մաղթանքը այն է, որ բոլոր երեխաներին հունիսի 1-ը շատ լավ անցնի եւ իրան միշտ առողջ լինեն հունիսի 1-ին եւ իրանց տոնը շատ լավ անցնի։ Իսկ որոշել ես այստեղից հետո ուր եք գնալու, ինչ եք անելու, ինչպես եք նշելու հունիսի 1-ը։ Դեռ չենք որոշել, բայց երևի տանը կանենք ընտանիքով։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար Անի։ Առաջիկայում Վիեննայում կայանալիք համերգին քեզ լավ տրամադրություն, պատրաստվածություն եւ հաղթանակ եմ մաղթում, մրցույթային է, չէ՞։ Ուրեմն հաղթանակ եմ մաղթում եւ մեծ հույս ունեմ, որ հաղթանակով կվերադառնաս ու մենք էլի հնարավորություն կունենանք մեր տաղավարում խոսելու քո հաղթանակների եւ քո երաժշտական ուղու մասին։ Շնորհակալություն։ Քեզ եմ շնորհակալ, սիրելի հեռուստադիտող, մեր տաղավարում Անի Մելիքյանն էր 7-ամյա, ով սովորում է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի դաշնամուրի բաժնում, առաջիկայում հուլիսի 17-ին Անին Վիեննայում կներկայանա, նա հրավիրված է դաշնամուրի միջազգային մրցույթին որպես դաշնակահարուհի եւ մեծ հույս ունենք, որ հաղթանակով կվերադառնա Հայաստան։ Իսկ այս պահին Անի կատարումներից, դաշնամուրային կատարումներից մեկը կվայելենք, ֆլամենկո, Վիլյամ Գելոկ։